Մեր այսօրվա ռեպորտաժը տնային տնտեսուհիների համար կարող է անիրական թվալ, բայց մենք կապացուցենք, որ մեր հերոսուհին իրական է։ Նա երբեք չի դժգոհում իր ժամանակից և զբաղվածությունից, օրվա ընթացքում էլ հասցնում է տունը կարգի բերել, լվացք անել, տեղեկացված լինել տան անդամներից, պատասխանել հիվանդների զանգերին, աշխատանքից երբեք չուշանալ։ Ծանոթանանք, նա ակնաբույժ Իրինա Պետրոսյանն է։ Տան դիզայնով զբաղվում եմ ես։ Այս հայելիները նույնպես պատրաստված են իմ դիզայնով, բաժակը նույնպես ես եմ ձևավորել։ Իդեպ չրերը նույնպես ես եմ պատրաստել, խնդրեմ, համեցեք, օգտվեք, շատ սիրում են իմ պատրաստած չրերը, ես արտասահմանել եմ ուղարկում, Ռուսաստանել, անհամբեր սպասում են սեզոնին, թե երբ հագալու սեզոնը, որ նորից պատրաստեմ։ Սիրում եմ նկարչություն, սիրում եմ գործել, շուղերով գործել, թորնիկներիս համար գործել եմ գլխարկներ, ձեռնոցներ։ Մասնագիտությամբ ակնաբույժ, բայց ինչ-որտեղ նաև նկարչուհի, դիզայներ և նույնիսկ շինարար։ Նկարիչը, որ նվիրեց մեզ, ավարտին հասցված չէր, այս սպիտակ ֆոնը արել էր ու թողել էր։ Վերջում արդեն ես ավարտին հասցրեցի, նկարեցի ծաղիկները, իսկ այս նկարն էլ շատ տաղանդավոր նկարիչը նվիրել, բայց էլի շրջանակը դուրս չեկավ, այս կողքի ժապավենը նույնպես ես եմ կպցրել։ Մասնագիտությունս ընտրել եմ դեռ վաղ դպրոցական տարիներից, հետաքրքիր է, ոչ մեկը ինձ չի ուղղորդել այդ մասնագիտության, բայց միշտ սիրել եմ։ Իմ կարծիքով ավելի շատ դեր է ունեցել հայրս, լինելով բժիշկ, բացառիկ մարդ, հրաշալի մասնագետ, ինքը միշտ ուղեցույց ա եղել տարբեր հարցերում ինձ, ու երևի թե այդտեղից ա եկել իմ սերը բժշկի մասնագիտության հանդեպ։ Գիտեք, ինչ որ գալիս ես, մի տեսակ անհանգիստ ես, արդյունքը ինչպիսին կլինի։ Ես հավատում եմ իրան, որ լավ է, ամեն ինչ լավ է, այդ տրամադրությամբ ես տուն եմ գնում։ Նա իր ժպիտը ամենուր է տանում, և եթե գնում եք նրա մոտ ձեր տեսողությունը ստուգելու և ժպիտը մոռացել եք, մի մտահոգվեք, տիկին Իրինան ձեր դեմքին ժպիտ կնկարի։ Ես ուրախ եմ, որ ինձ բախտ է վիճակվել հանդիպել նման բժիշկի և մարդու։ Երբեք չենք հասկացում, որ հիվանդը պիտի գոհ դուրս գա, բոլոր պատասխանների, հարցերին պատասխան ստանա, գոհ գնա, և երբեք չի եղել ես կան ժամանակ, որ նա որևէ ախտորոշում տա հիվանդին և դա կլինիկայում կամ մի այլտեղ չհաստատվի։ Այսպես է լինում, այցելուները ակնաբույժի մոտ մտնում են այս, իսկ դուրս գալիս այս դեմքով։ Մեր ակնաբույժը սիրում է նաև ճանապարհորդել, բայց միայն հետադարձի տոմսերով։ Սիրում եմ ճամփորդել, գնում ենք, հիանում ենք ուրիշ քաղաքների բարեկեցիկ վիճակով, բայց իհարկե իմ Երևանը ոչ մի քաղաքի հետ չեմ համատի ու չեմ փոխի։ Հնարավորություն եղել է ու հիմա էլ կա, որ արտասահմանում կարող եմ մնամ մշտական բնակության, բայց իհարկե դա ինձ համար կլինի պատիժ, ես երբեք ու երբեք չեմ ուզում լքել իմ քաղաքը։